Շինարարության բարեկարգման վարչությանը սկողական 33 զեկուցել գետառի վրա ջրերի մաքրման կայանի կառուցման աշխատանքների մասին։ Պարոն Ավինյան, 0506-ին բացումը տեղի է ունեցել, մասնակիցը որոշակի խախտումներ է ունեցել եւ մրցույթը համարում է չկայացած, նոր հայտը ամսի 6-ին տրվել է։ Հաջորդ։ Հսկողական 151 զեկուցել Երևան քաղաքի վարչական շրջանների փողոցների ասֆալտ-բետոնյա ծածկի փոսանորոգման աշխատանքների ավարտի մասին։ Պարոն Ավինյան, Էրեբունի Նուբարաշեն չափաբաժնի եւ Շենգավիթ Աչափնյակ չափաբաժնի կապալառու կազմակերպության հետ պայմանագրի խզման են գնացել։ Սրան գումարել ենք ծավալների վերահաշվարկենք, անգույքագրում ենք նաեւ այն փողոցները, որտեղ ծավալները ներգրավված չեն եղել մեր ամբողջ ծավալի մեջ եւ հրատապ կկազմակերպենք նոր մրցույթ։ Հրատապ նոր մրցույթ չէ, հրատապը մրցույթ չի, հրատապը գնում է մեկ անձից եւ ես արդեն որերորդ շաբաթն է այս փոսերի մասին խոսում եմ, հարգելի գործընկերներ, երրորդ, չորրորդ, հատուկ նախորդ նիստից հետո մի հատ էլ առանձին փակ քննարկում ենք անում վարչական շրջանների ղեկավարների ձեզ հետ, պարոն Գրիգորյան, եւ դեռ այդ փոսերի մասին մեր քննարկումները ակտուալ են։ Ինչքան ասեմ, փոսեր, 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 ուզում եմ հասկանամ ինչև որ ամիսնա ձգվելու։ Վարչական շրջանի ղեկավարներ, երկրորդային փողոցների փոսալցման աշխատանքներն է ձեր պատասխանատվությունն է, ուզում եմ հիշեցնեմ դա ձեզ։ Ինչ չունեք, ֆինանս չունեք, ինչ չունեք, էլի ուզում եմ հասկանամ, որն է խնդիրը, ով կարա պատասխանել այս հարցին։ Իրեք շաբաթը, պարոն Գրիգորյան, ես փոսեր, փոս հայերեն լեզվով, ասում եմ փոսերը մետրո պետք է կառուցենք Աջափնյակի, մի ամիսա փոս չենք կարում լցնենք քաղաքում, հետո էլ կասեք, որ այս մեկը սենց, այս մեկը գնաց նկարեց, ես իմ ինչ, մենք մեր աշխատանքը, ամենապրիմիտիվ մեր աշխատանքը չենք կարում նորմալ կատարենք, ու հատուկ ես այստեղ չեմ քննարկում, է հատուկ նախորդ նիստից հետո բոլորիդ հավաքում եմ, ասում եմ ժողովուրդ ջան, փոսերի անուն չլսեմ, այս վերջին շաբաթն է, հրատապով կլնի, մեկ անձից կլնի, ուզում եք անձամբ գնացեք այդ ասֆալտը լցրեք, այ իրոք հաջորդ երկու շաբթի եւս մի հատ դեպք արձանագրվեց, ինձանից չնեղանաք, հաջորդը։ Շինարարության բարեկարգման վարչությանը սկողական 110 զեկուցել նոր-նորքի ավտոբուսի դեպոյի կառուցման մրցույթի մասին։ Մրցույթը չի կայացած, պարոն Ավինյան։ Պատճառը մասնակից չի եղել։ Պատճառը, ու ամենայն դեպս ինչ ենք մենք հասկանում այդ դրանից, փաթեթը թերիա, քիչ են գնահատել նախագծանախահաշվայինը, տեղեկացված չեն եղել, չգիտենք։ Ինչ գումարի մրցույթ ա եղել։ 2 միլիարդ։ Տարօրինակ ա։ Մի հատ հավաքեք պոտենցիալ շինարարներին, հասկացեք ինչի չեն մասնակցել, զեկուցեք։